Ազգային ժողովում տեղի ունեցել 2020 թվականի պատերազմի հանգամանքների ուսումնասիրման նպատակով քննիչ անձնաժողովի դռնփակ նիստը դրամահարամասները չեն ներկայացվել։ ՀՀԿ խորհրդարանական վերահաժողովի վերջին նիստում Վրաստանի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը առաջարկել է Թբիլիսիում Հայաստանի և Ադրբեջանի պատգամավորների հանդիպում կազմակերպել։ Նա նշել է, որ Վրաստանը պատրաստ է կազմակերպել հանդիպումը խաղաղության երկխոսությանը նպաստելու համար։ Հայաստանի կառավարությունն այսօր որոշում է ընդունել Սյունիքի մարզում վերին խոտանանը շրջանցող և անհրաժեշտ տեխնիկական պայմաններին բավարարող ավտոճանապարհի կառուցման, ինչպես նաև ճանապարհային ցանցի զարգացման վերաբերյալ։ Գլխավոր դատախազությունը հայտարարություն է տարածել, որ ճոպանուղիների, ջրային ատրակցիոնների և կարուսելների շահագործման տեխնիկական անվտանգության վերահսկողությունն ուժեղացնելու անհրաժեշտություն կա։ Հուլիսի 6-ի դրությամբ Սևանա լիճը ծովի մակերևույթից գտնվել է 1900 մետր 72 սանտիմետր բարձրության վրա։ ԱԻՆ հիդրոմետ ծառայությունից հայտնել են, որ նախորդ տարվա նույն օրը լճի մակարդակը բարձր է եղել 5 սանտիմետրով։ Մադրիդում գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղար Զուրաբ Պոլոլիկաշվիլիի հետ, մտքեր են փոխանակվել Հայաստանում զբոսաշրջության ոլորտում իրականացվող նախագծերի շուրջ։ Ռուսական զորքերը Ուկրաինայում մարտերում դադար են վերցնում, այս մասին հայտնել է Ռուսաստանի ՊՆ-ն։ Ներկայում ռուսական զորքերը միջոցառումներ են իրականացնում մարտական կարողությունները համալրելու համար, ցինցարեղներին հանգստանալու, տնիստամակներ ու ծանրոցներ ստանալու հնարավորություն է տրվել։ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ հեռանում է Մեծ Բրիտանիայի վարչապետի և պահպանողական կուսակցության ղեկավարի պաշտոնից։ Միաժամանակ նա ասել է, որ կկատարի իր պարտավորությունները, ինչպես կաբինետի նոր ղեկավարի նշանակումը։ Ջոնսոնի հրաժարականով պայմանավորված Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիզ Թրասը Ինդոնեզիայում G20-ի գագաթնաժողովից վերադարձել է Լոնդոն, այնտեղ արդեն սկսվել է վարչապետի պաշտոնի համար պայքարը։ Ինդոնեզիայում G20-ի երկրների արտաքին գործերի նախարարների գագաթնաժողովի շրջանակում տեղի ունեցել Ռուսաստանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովի և Մևլյութ Չավուշօղլուի հանդիպումը։ Կողմերը քննարկել են Ուկրաինայի պատերազմը, Պալենային ճգնաժամը և Սիրիայի իրավիճակը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մահվան 2 նոր դեպքի հայտնաբերել կապիկի ծաղկից սրանք և նախորդ 1 դեպքը գրանցվել են Աֆրիկայում, ՀՀԿ-ն սակայն դեռ զանգվածային պատվաստումների կարիք չի տեսնում։ Վերջին 2 շաբաթ թվաընթացքում աշխարհում կորոնավիրուսով վարակման դեպքերն աճել են 30%-ով, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտնել է, որ Հնդկաստանում հայտնաբերվել է BA.2.75 նոր ենթատեսակ, որն ուսումնասիրվում է կազմակերպության կողմից։